Աղոթք ուժ ամեն օրվա համար։ Աստուած իմ, ես չեմ խնդրում հրաշքներ և տեսիլքներ, ես խնդրում եմ ուժ ամեն օրվա համար։ Սովորեցրու ինձ փոքրիկ քայլերի արվեստին, դարձրու ինձ հետևողական և պատրաստակամ, որպեսզի օրվա միապաղաղության մեջ ճիշտ ժամանակին կանգնեմ բացահայտումների և փորձի առջև, որոնք ինձ կհուզեն։ Սովորեցրու ինձ ճշգրիտ տնօրինել իմ կյանքի ժամանակը։ Նվիրիր ինձ ներքին ձայն, որպեսզի առանձնացնեմ այն, ինչ պետք է անել առաջին և ապա երկրորդ հերթին։ Խնդրում եմ, Տեր, քեզանից չափավորություն և զսպվածություն, որպեսզի իմ կյանքի ընթացքում չթռչեմ և չսողամ, այլ կարողանամ ծրագրել իմ օրվա ընթացքով, կարողանամ տեսնել բարձրունքներն ու հեռուները։ Տեր իմ, օգնիր ինձ հասկանալ, որ երազանքները չեն կարող օգնել, ոչ անցյալի և ոչ էլ ապագայի մասին երազանքները։ Օգնիր ինձ լինել այստեղ և հիմա, ընդունել այս րոպեն որպես ամենակարևորն ու գլխավորը։ Պահպանիր ինձ այն միամիտ հարվածից, որ այս կյանքում ամեն ինչ պետք է հարթ լինի։ Իմ Աստուած, տուր ինձ հստակ գիտակցություն, որ դժվարությունները, ձախողումները, պարտությունները և անհաջողությունները միայն կյանքի բնական բաղադրիչ մասն են, որոնց շնորհիվ մենք աճում ենք ու հասունանում։ Իմ Տեր, հիշեցրու ինձ, որ հաճախ սիրտը վիճում է բանականության հետ։ Անհրաժեշտ պահին ուղարկիր ինչ-որ մեկին ինձ մոտ, ով քաջություն կունենա ասել ինձ ճշմարտությունը, բայց ասել այն միայն սիրելով և սիրով։ Ես գիտեմ, որ շատ խնդիրներ որոշվում են, երբ ոչինչ չես ձեռնարկում։ Իմ Աստուած, այդ դեպքում տուր ինձ համբերություն։ Դու գիտես, թե մենք ինչքան շատ ենք զգում ընկերության կարիք։ Իմ Տեր, թույլ տուր արժանի լինել ճակատագրի ամենահրաշալի և քնքուշ այդ նվերին։ Դարձրու ինձ մարդ ունակ թակելու այն դռները, որոնք ամենաներքևում են։ Դու պահպանիր ինձ այն վախից, որ ես կարող եմ ինչ-որ բան բաց թողնել իմ կյանքում։ Իմ Տեր, ինձ տուր քեզ, տուր ինձ ոչ թե այն, ինչ ես խնդրում եմ քեզանից, այլ այն, ինչն իսկապես անհրաժեշտ է ինձ։ Տուր ինձ այն, ինչ քո կամքի մեջ է, իմ Տեր, և խնդրում եմ նորից սովորեցնես ինձ փոքրիկ քայլերի արվեստը։ Ամեն։